Գարնան բացվելուն պես քաղաքի բազմաթիվ փողոցներում առկա է ջրագծերի և կոյուղիների արտահոսքի խնդիր։ Այսպիսի դեպքերի կարելի է հանդիպել համարյա յուրաքանչյուր փողոցում։ Բնակիչներն անհանգստանում են՝ արդյոք պիտի ավարտվի այս ամենը, քայլել հնարավոր չէ։ Ժամի 10-11-ի թարախն էր։ Հանգարշավի դուրս տվեց։ Ասում է գուկան կենենք, եկան նկարի մկարի։ Անհարմարությունը այնքանով, որ նախորդ ճանապարհները որակազրկված են այս ջրին, ջրագծերը քաշելու պատճառով ոչ մեքենաները կրնան նորմալ անցնին, ոչ էլ մարդիկ։ Մայթերն է որակազրկված են։ Օրինակ, ինձի պես մարդը եւ տարեց մարդը ինչ են է, ոչ կրնա այդ ջրին միջեն անցնի, որտեղ որ չգիտեմ ես կոյուղին է, թե ջրագիծն է տրաքվել է, 10 օրեն ավել է, ոչ տեր կա, ոչ ճար կա, շտապ օգնության հարեւանությամբ է հենց Հովսեփյան փողոցի վրա։ Ես չգիտեմ էդի ինչ ջուր է, ուրդից կուքա, բայց շատ անհարմար է։ Մարդը պիտի բարձրանա մեկ կերպը մայթը, վերնոր շատ անհարմար տեղ է։ Շրջանցե պիտի օր անցնի, կամա թե չէ ջուրը պիտի մտնի։ Խնդրի երկրորդ մասին հանդիպեցինք քաղաքի Գոգոլ փողոցում, որտեղ ջրամատակարարման ծառայության աշխատակազմը վերանորոգում էր ջրատարը։ Հարցազրույց ունեցանք ծառայության ներկայացուցչի հետ, ով բացատրեց հետևյալը. Խողովակաշարերը արդեն շարքից դուրս են եկած։ Նման դեպքեր կան քաղաքի շատ փողոցներում։ Մենք տեղյակ ենք ու հերթականությամբ վերանորոգում ենք հնարավոր չափով, ոչ ամբողջովին։ Շուտով կավարտվեն նոր ջրագծերի աշխատանքները և կունենանք արդեն նոր համակարգ, և հուսով ենք, այսպիսի խնդրի առաջ այլևս չենք կանգնելու։